Շատ սիրուն նվեր եմ ստացել ու եկել եմ միասին unboxing անենք։ Եկեք բացենք ու ցույց տամ ներսում ինչ է։ Ներսի մի քանի պրոդուկտներ արդեն հասցրել եմ օգտագործել, բայց դե դա մեզ չի խանգարի, չէ՞։ Մի հատ տեսեք ինչքան սիրուն տուփ է։ Սա հետո կարելի է նաև կոսմետիչկա դարձնել։ Եկեք առաջին դարակը բացենք ու ինչ ենք տեսնում ներսում, եկեք ձեզ հերթով ցույց տամ։ Առաջինը շատ սիրուն тень, ստվերաներկ էր։ Գույները սրանք են ու ինձ թվում է այնքան ունիվերսալ գույներ են, որ բոլորին կհամապատասխանի։ Հաջորդը շրթներկ։ Այնքան եմ սիրում այսպիսի կարմիր, ավելի շատ բորդո երանգը։ Մի հատ խնդրում եմ, տեսեք, թե ինչքան սիրուն է ինքը։ Այստեղ կա էլի շրթներկ։ Այս մեկը ունի ավելի նուրբ գույն, ավելի առօրյա ես կասեի։ Շրթներկ գրեթե չեմ օգտագործում, երևի նկատած կլինեք, բայց այս երկու երանգը այնքան եմ հավանել, որ ուզում եմ փորձել։ Այստեղ կա նաև երկու գլոս, մեկը գեղեցիկ ոսկեգույն փայլիկներով, մյուսը սովորական։ Ու այս դարակի վերջին պրոդուկտը տուշ։ Երբեք այսպիսի վրձիններով տուշ չեմ ունեցել։ Կարելի է փորձել տեսնել լավն է թե չէ։ Առաջին դարակը վերջացրեցինք, բացում ենք երկրորդ դարակը։ Ու այս երկրորդ դարակի բոլոր պրոդուկտները ես արդեն օգտագործել եմ։ Երեք պրոդուկտները օգտագործել եմ, սա շիճուկ է, սա դեմքի կրեմ է, սա էլ աչքերի տակի կրեմ է։ Ու չգիտեմ, սրանք օգտագործելուց հետո մաշկս շատ փափուկ էր դառել, շատ լավն էր։ Այստեղ նաև կա լվացվելու գել, այսպիսի սիրուն փոքրիկ ձեռքի կրեմ։ Ու եթե կցանկանաք փորձենք կոսմետիկան, որովհետև ոչ մեկը ես դեռևս չեմ փորձել, գրեք մեկնաբանություններում, միասին կփորձենք։ Իսկ ես նվերս գնահատում եմ 10-ից 10, դու էլ բաժանորդագրվիր, որ չկորցնես։